Հանրակրթական դպրոցների աշակերտներին եւ ուսուցիչներին տրանսպորտային ծառայությունների մատուցում պետական ծրագրի մասին դեռ մի քանի տարի առաջ շատերը չգիտեին։ Ուսուցիչների եւ աշակերտների դպրոց գնալու նպատակով մի համայնքից մյուս համայնք տեղափոխման ծախսերը հաճախ համայնքային բյուջեների հաշվին է լուծվում։ Այնինչ գոյություն ունի պետական ծրագիր, ըստ որի պետական բյուջեից տրվում է փոխհատուցում։ Համայնքային համախմբման եւ աջակցության կենտրոն հասարակական կազմակերպությունը 2015 թվականից սկսած իրականացրել է ճանապարհ դեպի դպրոց ծրագիրը, որի շրջանակում ուսումնասիրություններ է անցկացրել Հանրապետությունում, արդյունքները ներկայացրել Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Մինչև 2018 թվականի, ասենց ապրիլը, որևէ դպրոցի տնօրեն, որևէ ուսուցիչ խնդիրներ էր ունենում, եթե այդ հարցով զբաղվում էր, այսինքն ինչի մասին է խոսքը։ Եզակի դպրոցի տնօրեններ, որ համարձակվում էին կամ ուսուցիչներ գնում էին իրենց իրավունքները պահանջում, դա մեծ խնդիր էր, որովհետև մարդիկ հետամուտ չէին լինում իրենց իրավունքներին, վախենալով, որ ինչ-ինչ, ասենք, վերաբերմունքի կարժանանան, հա, սպասում էին, որ իրենց վերևից պետք է ասեն, որ ներկայացրեք, հա, այդ նախահաշիվները, որպեսզի մենք կարողանանք կազմակերպել ձեր փոխհատուցում։ Ներկայում արդեն երթևեկող ուսուցիչներն իրենք են դիմում տրանսպորտային ծախսերի փոխհատուցման համար, իսկ դպրոցներում տնօրեններն իրականացնում են հաշվարկներ։ Ինչպես նաև մարզպետարաններն են սկսել մեր գրությունների հիման վրա կազմել իրենց մարզերի, հա, նախահաշիվները եւ ներկայացնել կառավարությունը։ Ունենք նախադեպել մի քանի մարզերի, որոնք արդեն հաշվարկել են իրենց երթևեկող ուսուցիչների եւ աշակերտների ծախսերը։ Եվ հիմա գնում է կառավարություն, ֆինանսների նախարարություն ներկայացնելու գործընթացը։ Օլեգ Դուլգարյանի խոսքով Լոռու մարզում փոխհատուցում ստացող ուսուցիչ չկա, ընդ որում մարզին այս նպատակի համար հատկացվող միջոցները շատ չնչին են եղել։ Լոռու մարզը այն մարզերից է, որ ամենաքիչն է ստանում այդ գումարներից՝ 178,000 դրամ 1 տարվա կտրվածքով։ 178,000 դրամը դարձրեցին, ավելացրեցին, 700,000, մոտ 800,000 դրամի։ Տեղաշարժը միակ էտ է եղել, որ մոտ 600,000-ով ավելացավ Լոռուն հատկացող գումարի չափը, և հիմնականում դա ուղղվեց ծայրահեղ վիճակում գտնվող աշակերտների տրանսպորտային ծառայությունների փոխհատուցմանը։ Ակների դպրոցում երթևեկող ուսուցիչները 10 են։ Նախորդ տարի մենք ցուցակ ենք ներկայացրել, այսպես Ալավերտուց միջև ակներ 200 դրամ, օրական կասվում է 400 դրամ, սակայն փոխհատուցում չենք ստացել։ Տնօրենի խոսքով տրանսպորտի առկայությունը որոշակիորեն թեթևացնում է երթևեկող ուսուցիչների հոգսը, թեկուզ սեփական գրպանից վճարելով կարողանում են դպրոց հասնել։ Տրանսպորտի ծախսերի փոխհատուցման խնդիրն ավելի սուր է այն համայնքներում, որտեղ օրինակ տրանսպորտ չկա եւ ուսուցիչները երթևեկում են տաքսիով, անգամ ոտքով։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։